Բանակցությունները, որոնք անխորոշելու են կայունությունը Եվրոպայում, հավակական հենց այսպես էր բնութագրել միջազգային մամուլը Պուտին Մակրոն, Մակրոն Զելենսկի, Բայդեն Շոլց և Զելենսկի Շոլց հանդիպումները։ Բարձր մակարդակով բանակցությունների այս շարքն ուներ մեկ նպատակ՝ որոշել խաղի կանոնները արևելք արևմուտք հարաբերություններում մոտակա տարիների համար։ Այս ամենի ֆորմալ առիթ էր հանդիսացել Ուկրաինայում և նրա շուրջ ստեղծված իրավիճակը։ Այստեղ ամիսներ շարունակ նկատելի է լարվածության աճ և որոշ միջազգային դերակատարներ ահազանգում են անգամ հնարավոր լայնածավալ պատերազմի բռնկման վտանգների մասին։ Վաշինգտոնն ավանդաբար ամբողջ պատասխանատվությունը դնում է Մոսկվայի վրա և շարունակում է ամրապնդել Կիևի պաշտպանական կարողությունները։ Կրեմլում հայտարարում են, որ Ուկրաինայի վրա հարձակվելու մտադրություն չունեն, սակայն հնարավոր սադրանքներին պատրաստ են դիմակայել։ Ասվածի վար ապացույցն է փետրվարի 10-ին մեկնարկած Ռուսաստան-Բելարուս զորավարժությունները Ուկրաինայի սահմանից ոչ այնքան հեռու։ Ստեղծված իրավիճակում ուրույն դերակատարում էր վիճակված տանձնել Եվրամիության առաջնորդներին՝ Փարիզին և Բերլինին, որոնք փորձելով կանխել հնարավոր ռազմական էսկալացիան, մի կողմից տարատեսակ աջակցություն են ցուցաբերում Կիևին, ուշադրություն դարձնելով նրա անվտանգային խնդիրներին, մյուս կողմից փորձում են ըմբռնումով մոտենալ Մոսկվայի մտահոգություններին, առնվազն երկխոսություն ծավալելով դրանց շուրջ։ Այն որ Եվրոպայում անհրաժեշտ է ստեղծել անվտանգային նոր համակարգ, Կրեմլում կայացած բանակ ակցություններից հետո ընդունեց նաև Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Հաջորդ մի քանի օրը որոշիչ է լինելու և պահանջելու է ինտենսիվ երկխոսություն, որը մենք կանցկացնենք միասին։ Անհրաժեշտ են նոր մեխանիզմներ, որոնք կայունություն կապահովեն։ Մենք նախագահ Պուտինի հետ ձգտել ենք գտնել կետեր, որտեղ մեր դիրքորոշումները համընկնում են։ Առաջիկա օրերին և շաբաթներին դրանք պետք է հաստատվեն։ Դա կախված է լինելու Միացյալ Նահանգների, ՆԱՏՕ-ի մեր գործընկերների հետ խորհրդակցություններից, ինչպես նաև նախագահ Զելենսկու հետ բանակցություններից։ Մակրոնը Մոսկվայի ժամանել կոնկրետ առաջարկներով, որոնց բովանդակությունը դեռևս հայտնի չէ, սակայն Կրեմլում դրանք լսել են և համարում են որոշները իրագործելի են։ Միաժամանակ Ռուսաստանի ղեկավարությունը չի պատրաստվում հրաժարվել ավելի վաղ ՆԱՏՕ-ին ներկայացրած պահանջներից։ 8 կետից բաղկացած փաստաթղթում ամրագրված էր, որ ՆԱՏՕ-ն մասնավորապես պետք է հրաժարվի կառույցի հետագա ընդլայնումից դեպի արևելք։ Դաշինքը Մոսկվային գրավոր պատասխան էր ներկայացրել, որում փաստացի մերժել էր Կրեմլի հիմնական պահանջները։ Բանակցություններից հետո Պուտինը ևս մեկ անգամ հայտարարել է. Ուկրաինայի անդամակցումը ՆԱՏՕ-ին անընդունելի է և հանդիսանում է կարմիր գիծ ռուսական կողմի համար։ Ինչու է Ուկրաինայի հնարավոր անդամակցումը Դաշինքին այդքան վտանգավոր։ Խնդիր կա։ Օրինակ եվրոպական երկրները, այդ թվում Ֆրանսիան, համարում են, որ ղերիմը ենթադրենք Ուկրաինայինն է, իսկ մենք համարում ենք, որ այն Ռուսաստան մաս է, և եթե փորձ արվի փոխել այդ իրավիճակը ռազմական ճանապարհով, դա կնշանակի ռազմական հակամարտություն Ռուսաստանի և ՆԱՏՕ-ի միջև։ Պետք է պատերազմենք ՆԱՏՕ-ի դեմ։ Այդ պարագայում եվրոպական երկրները նույնպես ներկաշված կլինեն մի պատերազմում, որը հաղթողներ չի ունենա, հայտարարել է Վլադիմիր Պուտինը։ Այն որ հարևան երկտերությունը չի ցանկանում Ուկրաինային տեսնել ՆԱՏՕ-ում, գիտեն նաև Կիևում, սակայն չեն պատրաստվում հաշվի առնել այդ հանգամանքը։ Ուկրաինայի արտաքին քաղաքականության գիծը միանշանակ է մերձեցում արևմուտքի հետ, որի տրամաբանական ավարտը պետք է լինի անդամակցումը Եվրամիությանը և ՆԱՏՕ-ին։ Վերջինները, սակայն, հստակ են արտահայտվում, այս պահին ոչ Եվրամիությունը, ոչ ՆԱՏՕ-ին Ուկրաինայի անդամակցության հարց օրակարգում չկա, սակայն որպես կարևոր գործընկեր Կիևը կարող է ակնկալել և ստանում է տարաբնույթ աջակցություն։ Ուկրաինա ժամանելուն պես Էմանուել Մակրոնը տեղեկացրեց, Փարիզը նախատեսել է հերթական 1 միլիարդ 200 միլիոն եվրո ծավալի ֆինանսական օգնությունը Կիևի համար։ Ուկրաինայի ղեկավարը գոհ էր այդ խոստումից։ Տնտեսական աջակցությունը մեզ համար շատ կարևոր է և մենք գնահատում ենք համերաշխության այս քայլը։ Դա հզոր քայլ էր առաջին հերթին հենց Էմանուելի և Ֆրանսիայի կողմից։ Դա մեզ կօգնի տնտեսապես, մենք արդեն իսկ վատ չենք ընթանում։ Սակայն ինչքան էլ նախագահները ԶԼՄ-ների ուշադրությունը փորձում էին սևեռել բանակցությունների տնտեսական մասի վրա, բոլորը հասկանում էին։ Զելենսկին և Մակրոնն առաջին հերթին խոսել են տիրող լարված իրավիճակի մասին։ Ասուլիսին հնչեղ հայտարարություններ այս թեմայով առաջնորդները չարեցին, բայց դեռ Կիևի օդանավակայանում Մակրոնը հայտարարել էր, պատերազմ Ուկրաինայի հարավարևելքում
չի լինելու։ Վաշինգտոնում, սակայն, իրավիճակը համեմատաբար ավելի ռիսկային են տեսնում։ Միացյալ Նահանգները, այդ թվում ամենաբարձր մակարդակով, պարբերաբար շարունակում է հորդորել իր քաղաքացիներին լքել Ուկրաինան և նախազգուշացնել Ռուսաստանին աննախադեպ պատժամիջոցներով։ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի հետ բանակցություններից հետո նախագահ Ջո Բայդենը հայտարարեց, Ուկրաինայի նկատմամբ Ռուսաստանի հնարավոր ագրեսիայի պարագայում հյուսիսային հոսք երկու այլևս չի լինի, սակայն չհստակեցնելով, թե ինչ քայլեր են նախատեսում ձեռնարկել։ Բազմակողմ բանակցությունները երկար գործընթացի միայն մեկնարկն է, կողմերը չեն կարողանալու ստեղծված իրավիճակում արագ լուծումներ գտնել, քանի որ խաղադրույքները չափազանց բարձր են, նշում է ռուս քաղաքագետ Տիմոֆեյ Բորդաչովը։ Ներգրավված բոլոր կողմերն ունեն լուրջ շահեր, որոնք վերաբերում են Արևելյան Եվրոպայի ապագային և Ռուսաստան ՆԱՏՕ շփման գծում անվտանգային համակարգին։ Ռուսաստանի համար անընդունելի է Ուկրաինայի ներգրավումը ՆԱՏՕ և տարբեր զինատեսակների հնարավոր տեղադրումն այնտեղ, ինչը կարող է սպառնալ Դաշնության անվտանգությանը, իսկ Միացյալ Նահանգները պատրաստ չեն ուղղակի նահանջել, քանի որ նրանց հաջողվել է լուրջ դիրքեր զբաղեցնել սառը պատերազմից հետո։ Այն, որ իրավիճակը չունի արագ հանգուցալուծվելու նախադրյալներ, նշում են նաև Ուկրաինայում։ Դոնբասի մոտ հարակի շրջաններում արդեն սկսել են ինքնապաշտպանական ջոկատներ կազմել, իսկ երկրի օդանավակայանը գրեթե ամենօրյա ռեժիմով ռազմական նշանակության բեռով ինքնաթիռներ է ընդունում Միացյալ Նահանգներից և ՆԱՏՕ-ի այլ անդամներից։ Ինչ վերաբերում է Ֆրանսիայի նախագահի այցին Կիևում, դրանց արդյունքները բավականին զուսպ են գնահատում, ընդգծում է քաղաքագետ Իլյա Կուսան։ Առանձնահատուկ ճեղքում տեղի չունեցավ։ Մակրոնը Պուտինի և Զելենսկու հետ քննարկել է հիմնականում Մինսկի համաձայնագրերը։ Հենց դրանք են խաղաղ բանակցությունների առանցքում, սակայն որևէ պայմանավորվածության կողմերը չեն հասել։ Այնպես որ Ուկրաինայում հիմա դիտարկվում են տարբեր սցենարներ, այդ թվում լայնամասշտաբ պատերազմի հավանականությունը։ Ռուսական զորքը շարունակում է մնալ մեր սահմանին, այդ առումով բան չի փոխվել։ Մինսկի համաձայնագրերը 2015 թվականին համաձայնեցվել էր Նորմանդյան քարյակի ձևաչափում և այնուհետև ստորագրվել էր Ուկրաինայի արևելքում իրավիճակի խաղաղ կարգավորման կոնտակտային խմբի կողմից, որի կազմում էին Ուկրաինայի, Ռուսաստանի, ԵԱՀԿ-ի և ինքնահռչակ Դոնեցկի ու Լուգանսկի ժողովրդական հանրապետությունների ներկայացուցիչները։ Փաստաթուղթը մասնավորապես ենթադրում է, որ Դոնեցկի և Լուգանսկի շրջանները կստանան հատուկ կարգավիճակ, Ուկրաինայից դուրս կբերվեն երկրների զինված խմբավորումները, ինչպես նաև Ուկրաինայի զինված ուժերը վերահսկողություն կհաստատեն երկրի պետական սահմանի ամբողջ երկայնքով։ Ռուսաստանի նախագահը բազմիցս մեղադրել է Ուկրաինայի իր գործընկերոջը համաձայնագրերի կատարումը արգելափակելու մեջ։ Ուկրաինան միայն առիթ է խաղի նոր կանոններ հաստատելու համար, համաձայնելով գործընկերների հետ, նկատում է քաղաքագետ Ալեքսանդր Իսկանդարյանը հավելում. Այս պարագայում Եվրոպայի դիրքորոշումը համահունչ չէ Միացյալ Նահանգների քաղաքականության հետ։ Օրինակ, Գերմանիան սկզբունքորեն չի մատակարարում Ուկրաինային մահացու սպառազինություն։ Մենք հստակ տեսնում ենք Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի ու Գերմանիայի դիրքորոշումների տարբերությունը։ Հասկանալի է, որ Վաշինգտոնն է առաջին խաղացողը, սակայն այդ գործընթացները Միացյալ Նահանգների վրա լուրջ ազդեցություն չի ունենա, իսկ Գերմանիայի և Ֆրանսիայի վրա կարող է ունենալ։ Հենց այդ պատճառով էլ կայացան Պուտինի և Մակրոնի բանակցությունները։ Հատկանշական է, որ Մոսկվան և Փարիզը Ուկրաինայից և անվտանգային հարցերից զատ քննարկել են նաև Ղարաբաղյան հակամարտությունը։ Կողմերը մասնավորապես ընդգծել են ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահների աշխատանքի կարևորությունը Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի լուծման հարցում։ Արթուր Խաչատրյան, Մերի Եգորյան, Տիգրան Բաբայան, Կիրակնորյալ ուրեր։